Նոյեմբերի 9-ից Երակոմ համաձայնագիր կնքելուց հետո մենք մնացել ենք նույն դիրքերում։ Թշնամին էլ նույնպես մնացել են նույն դիրքերում։ Նաև ավելացնեմ, որ նոյեմբերի 9-ի կնքված համաձայնագրից հետո նույնիսկ Թշնամու կողմից որևէ ագրեսիվ վարքագիծ էլ չի նկատվել։ Այսինքն այնպես տպավորություններ, որ ինքն էլ ինչ-որ մի բան էր սպասում։ Մեզ տեղեկացրին, որ դրա հետ կապված, մեր զբաղեցրած բնակեցերի հետ կապված, ուզում եմ հստակեցնել, որ այդ բնակեցերը, այդ տարածները վերաբերվում էին Զանգիլյանի և Կուբատլուի շրջանին, որոնք որ համաձայնագրի մեջ այդ տարածքների զիջելու վերաբերյալ համաձայնագրի մեջ ոչինչ չկար Զանգիլյանի և Կուբատլուի վերաշրջանների վերաբերյալ։ Մեզ տեղեկացրին, որ դրա հետ կապված լինելու են բանակցություններ։ Ես նույնպես առիթին ընձեռվեց մամուլում բարձրաձայնել, որ եթե լինեն բանակցություններ, անպայման հաշվի առնեն մեր կարծիքները, մեզ այդ քննարկումներ անեն, հա, նաև լսեն մեր առաջարկությունները։ Ասեմ, որ որևիցե անգամ, որևիցե կերպ կապ չի եղել, կապ չի հաստատվել մեզ հետ, որ պեզի քննարկումներ անեն կամ մեր կարծիքները լսեն։ Ուրեմն, ինչպես արդեն նշեցի, ամսի 17-ին այդ հրամանը իջեցվեց, բայց ասեմ, որ մենք ակտիվ համագործակցում ենք Պաշտպանության նախարարության հետ։ Նույնիսկ կարող եմ վստահ ասել, որ այն գեներալները, որոնց հետ մենք կապ էինք պահում, նրանք էլ տեղյակ չէին դրա մասին, որ պետք է դիրքերը զիջենք։ Բայց ասեմ ավելին, ինչպես գիտեք, մենք հանդիպում ենք ունեցել Պաշտպանության նախարարի հետ, համայնքի ղեկավարներով։ Ես այդ հարցը հնչեցրել եմ, ոնց եղավ, որ առաջի պունկտով նշված է սա, մեր իմանալով բանակցություններ որպես այդպիսին չի եղել, այսինքն մեր հետ որևիցե քննարկում չի եղել, և այսօր հրաման եք իջացնում, որ մենք այս դիրքերը զիջենք, քանի որ մենք դեմ էինք այդ դիրքերը զիջելուն, որտեղ անվտանգության խնդիր առաջանում, շատ լուրջ անվտանգության խնդիր առաջանում։ Նա ինձ պատասխանեց, որ այս համաձայնությունը հենց ի սկզբանե եղել է։ Ի զարմանս ինձ, եթե այս համաձայնությունը ի սկզբանե եղել է, ապա ինչու մենք տեղյակ չենք եղել, ապա մեզ ինչու տեղյակ չեն պահել, ապա ինչու մենք այդքան ամրացել ենք դրանից հետո։ Այսինքն մենք նոյեմբերի 9-ից հետո երկրորդ բնագիծ ենք կառուցել պաշտպանության, երրորդ բնագիծ ենք կառուցել պաշտպանության, այսինքն նույնիսկ այն կարծիքին ենք եղել, որ նույնիսկ մարդ, նույնիսկ կարող է էլի կռիվ լինի այդ բանի հողերի համար։ Մենք ամրացել ենք այդ տարածքի վրա։ Այս ստացա այդ պատասխանը։ Մենք նույնիսկ հարցրեցինք, արդյոք վերջի վերջով հնարավոր չէ նոր բանակցություններ, հնարավոր չէ ինչ-որ մի բան անել, որ պահպանվեն, ասես չէ, բացառվում են։ Մեզ ոչինչ չէր մնում, քան այդ դիրքերը զիջեինք։ Սա շատ կարևոր, դուք ուղերձ եք ասում, շատ կարևոր տեղեկատվություն ա դա, և մենք այդպես էլ համոզված էինք, որ ըստ էության կատարվել ա դավաճանություն, դրանով իսկ կատարվել ա դավաճանություն, սա դեռևս կքննարկենք, ընթացքում ելույթներ կունենանք, և երկրորդ հանգամանքը, Գորիս Կապան ճանապարհը ասեցի գործում է, Կապան ճակատենը գործում է, Կապան ագարակը չի գործում, որտեվ հանձնված է։ Ես Գորիս Կապանի մասին եմ ուզում ասեմ, հայտնի է, որ կառուցվում էր կամ վերանորոգվում էր Տաթև աղվանի ճանապարհը, որը 12.5 կիլոմետր, և հետո էլի կարծեմ 7 կիլոմետր դրա համար միջոցներ են հատկացված եղել,
հիմա բոլոր դեպքերում ռիսկերի ճանապարհով գնանք։ Պատկերացնենք մի պահ, որ կարող է այդ գորիս կապանը անդադ խափանվի կամ ռիսկի տակ լինի այդ 21 կիլոմետրանոց հատվածը, այդ Տաթև աղվանի եւ դրա շարունակությունը, ի՞նչ կարծիք եք, դա հնարավոր է արագ կառուցել, որպեսզի ինքը ասենք թե մենք բյուջեում միջոցներ հատկացնեն արագ բաներ արվի, թե որտեվ ռիսկեր տեսնում եք, որ մարդկանց գերե են վերցնում այդ ճանապարհը, ինչ որ բաներ է կատարվում, դրա անվտանգության վիճակը ո՞նց եք տեսնում։ Նայեք, ուրեմն 12.5 կիլոմետր հատված կառուցվել է արդեն, բայց ևս կա կառուցելու 17.5 կիլոմետր հատված, բայց ստեղ լուրջ խնդիր կա։ Կապան Շինուհայր տանող ճանապարհը մեծ բեռնատար մեքենաների համար անհարմար է, հատկապես ֆուրաների համար անհարմար է, Տաթևից մինչև Սատանի կամուրջ հատվածը, քանի որ դեն եւ ոլորաները նեղ, նաեւ ճանապարհն է նեղ եւ ոլորաները ավելի կտրուկ են, այսինքն կարող է թեթև մարտատար մեքենաների համար հարմար լինի որպես այլ ընտրանկային ճանապարհ, բայց բեռնատարների համար ոչ, այսինքն M2 մայրուղին մեր համար ոչ միայն կապանցիների Գորիսից, այլ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհ է։ Դրա համար այդ ճանապարհը ցանկացած բարագայում պետք է պահպանվի։ Կամ էլ եթե այսօրվա այս խնդիրները արկալնեն կամ, չգիտեմ, Թշնամու հետ այսպես բանակցությունների արդյունքում ինչ-որ խնդիրներ առաջանան, ապա անհրաժեշտություն կա գոնե այդ խնդրահարույց հատվածները շրջանցել, կառուցելով նոր հատվածներ, բայց անպայման պահպանել այդ M2 մայրուղին։